Ես Հենրի Հովսեփյանն եմ, միացել եմ որոնողական աշխատանքներին առավոտից եւ կոչ եմ տեսել իմ համաքաղաքացուց, ընկերոջից, գործընկերոջից ու միացել եմ այս որոնողական աշխատանքներին։ Ասեմ, որ շատ լայնածավալ որոնողական աշխատանքներ են ընթանում եւ աշխատանքներին միացված են, ներգրաված են մեր Լոռու մարզի փրկարար ծառայության աշխատակիցները, պարեկային ծառայության աշխատակիցները, անհատներ, կամավորներ եւ իհարկե նաեւ մեծ երախտագիտությամբ ու ուրախությամբ պետք է տեղեկացնեմ, որ նաեւ մեզ են միացել մարզերից, մայրաքաղաք Երևանից, նաեւ դրոն սարքեր ունեցող մարդիկ ու հենց այս պահին մենք բաժանվել ենք երկու մասի, մի դրոն այստեղից է թռիչք կատարել, որպեսզի տեսնի ամեն ինչը։ Իրականում մենք գետի ափի երկայնքով մոտ 5 կիլոմետր քայլել ենք ծառերի, ճյուղերի արանքով, փորձել ենք ինչ-որ բան գտնենք։ Ուզում ասեմ, ամեն ինչ արվում է անելու ամենաանհնարինը գտնելու երեխեքին։ Չգիտեմ, մենք բարի լավատեսությամբ ենք մոտենում, մտածում ենք ողջ գտնենք, բայց ինչքան ժամերը անցնում է, այնքան հավանականությունը նա է, որ ցավալի դեպքի ենք ականատես լինելու։ Եվ ինչ սարքավորումներ ունեք այս պահին, ինչ հնարավոր։ Այս պահին հեռադիտակներ, մենք ինքներս անգամ մեր ձեռքով պատրաստած փայտեր, որոնք օգնեն մեզ, որպեսզի խոտածած տարածքները դուրս գանք, դրոն սարքեր, նկարանող, իհարկե Լոռու մարզ փրկարար ծառայությունն էլ ունի դրոններ, դրանք էլ է վերևում հիմա աշխատում, ջրասուզակները վաղ առավոտից տեղից մինչև մոտակա տարածքը, որտեղ հավանական է, որ ջուրը կարող է հանդարտ լինել, այլ ոչ թե հոսող, ջրասուզակները մտել են, դուրս են եկել։ Ցավալի է, բայց այս պահին ոչ մի նորություն, ոչ մի նշան անգամ չկա։